hej, Naki Snail, Kuider, Pioneer. Noriteli Andra Darnak, Mikhani, Or, Shaunapo, Aspes Kuchwa Taporini, Samanazatma, Samanagatman, Gurton Tatin. Whatever, whatever we are, Shuni Iraka, Samanazatma, if Samanagatman hit. Miako Bani Sijumere, Vorogur Katarvel and Azerbaijanaka Komin, Artenisk, Asor Irent. Արտաչորում են գտնում Կիրանց գյուղի տարբեր հատվածներով տեղադրված սյուներով։ Արդեն իսկ առաջին սյուներն են տեղադրվել Կիրանց գյուղում, այնտեղ գյուղը բաժանելով երկու մասի, ադրբեջանական և հայկական։ Առանց որևէ մի անվտանգության երաշխիքի, առանց որևէ մի միջազգային ստանդարտներ, միջազգային նորմերի կիրառման, միակողմանի զիջումներ են իրականացվել, համեմատության մեջ Հարևան Վրաստանի հետ 30 տարի իրականացվում է սահմանազատման, սահմանագծման գործընթաց, որ մի քանի մետր տարածքի համար 3 տարի և ավել ճշտումներ են իրականացվել։ Ուզում եմ հասկանալ, որ սա չկա աշխարհում մի պրակտիկա, որտեղ որ գյուղը բաժանելով երկու մասի իրականացվի նման գործընթաց։ Ամբողջությամբ ապօրինի է, և այս իշխանությունները նոր արդեն հուլիս ամսին, ուշադիր եղեք, հուլիս ամսին ազգային ժողովում պետք է հաստատեն սահմանազատման և սահմանագծման նորմը, նոր հունիս ամսին ազգային ժողով պետք է հաստատեն։ Այսինքն առանց հաստատելու, առանց նորմերը հաստատելու, առանց որևիցե մի բանի զիջվում է կեսական նշանակություն ունեցող տարածքներ, առաջնագիծ, գերիշխող դիրքեր, Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, սրբավայրեր, եկեղեցիներ, սահմանը անցնելու է Կիրանց գյուղի կետրոնում գտնվող դպրոցի հարևանությամբ։ Եվ ինչպես պետք է հայ մարդը անվտանգ լինի, և որևիցե մեկը այստեղ կանգնած կարող է իր երեխային ուղարկել դպրոց, եթե ադրբեջանցի հատուկ ստորաբաժանման նշանակության, հատուկ ստորաբաժանումները, Յաշմա և Կոմանդո դպրոցի հարևանությամբ են լինելու։ Եվ ուշադիր, օկուպացիոն ռեժիմի ղեկավարը հայտարարում է, որ ձեր անվտանգությունը ճիշտ է, չենք ապահովելու, կարող է 7 օր խաղաղ լինի, 8-րդ օրը պատերազմ, 7 օր բաց կարող խաղաղ լինի։ Չեմ ասում 100% անոց, բայց մի 7 օր մտածում եմ, որ կարող է խաղաղ լինի, 8-րդ օրը կարող պատերազմ լինի։ Եթե չեք ուզում ադրբեջանցիներին տեսնեք, ինչ պետք է անենք, ծարտ ընկեք։ Ես առաջարկում եմ իրենց գլխին ծարտ ընկեք, իրենց գլխին ջունգա, ինավ հավեսով գլխերի ջունգա, մեկ էլ ծարտ ընկեք իրենց գլխին։ Ուրեմն ես մարդկանց ուղեղները, ընդհանրապես հասկանալու, տրամաբանելու հատկություն չունի։ Սիրելի հայրենակիցներ ջան, որ մի խելքը գլխին մարդը կարա առաջարկի, որ անվտանգությունը կարա ապահովի ծառով, և ադրբեջանցին է ծառը տեսնելով չի հարցակվի։ Սա նորից եմ կրկրում, նաև հիմք է դնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմալուծման, կազմաքանդման։ Ուշադիր եղեք, սիրելի հայրենակիցներ, այսպես կոչված սահմանապահ զորքեր տեղակայելով, 5000 սահմանապահ ունենալով Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը լուծարվելու են, ու պահանջն է ժողովրդի ոչ, մեր ոչ, Իլհամ Ալիևի պահանջն է,
Եվ մարդիկ եթե չկատարեն ինչ կլինի, եթե չկատարենք պատերազմա լինելու։ Հրապարակվել են պահանից գյուղի ազատամարտի մասնակիցները, որոնք որ պետք է հանձնվեն ադրբեջանական կողմին, որովհետև ադրբեջանում համարում են հանցագործներ, պատերազմական հանցագործներ։ 90-ական թվականների մեր անվտանգությունը ապահովող մեր հերոս հայրերը, մեր եղբայրները ադրբեջանի ցուցակներով հանցագործ են, ինչ պետք է անեն, պետք է պահանջեն այս իշխանություններից, ասեն, դե քանի որ դուք այստեղ մեր ներկայացուցիչներն եք, այս մարդկանց հանձնեք։ Ոչ որ Արցախում մեր ռազմաքաղաքական ղեկավարությանը հանձնեցին, հիմա էլ ստեղ ցուցակները Բաղանիսում հրապարակվել են, նախնական ցուցակներն են։ Իմիջիալոց, այդ ցուցակները կարող ավելի շատանա։ Եվ ասեն, դե որ չհանձնենք այս մարդկանց, պատերազմա լինելու, ժողովուրդ ջան, պետք է այս մարդկանց հանձնեն, կգնան կհամոզեն, կասեն, գյուղի ժողովրդի, կասեն, գյուղի ժողովուրդ ջան, դուք էլ գնացեք իրանց, էլ ասեք, գումար կտանք, լավ կլինի ձեզ համար, ինչա պետք է, կկոմպենսացնենք, մենակ այս մարդկանց հանձնենք, հանկարծ պրոբլեմի առաջ չկանգնենք։ Այսինքն էս աբսուրդ, աննորմալ, շիզոֆրենիկ երևույթը պետք է մեր մեջ սպանենք, մարենք, վերացրենք։ Հայ ժողովուրդը այդ տեսակը չի եղել, հայ մարդը այդ տեսակը չի եղել, որ ուրանա իրա սրբությունները, իրա հայրենիքը, իրա տունը, իրա հողը։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք ցուցաբերենք միասնություն, հիմա ինչ են ուզում սրանք անեն, սարսափած են, որ մի խումբ պատգամավորներ, լրագրողներ, սրբազան հայրը, հանկարծ ներշմտի գյուղ, որովհետև ինչ են ուզում անեն, ուզում վախի անպետության մեջ պարգավացիներին, ասել այլատրեք չկա, փողը վերցրեք, եմ մորացեք ամեն ինչ, միջև կգա նորինի, նոր պահանջները, այսինքն կգվի պատմությունը, միջև նոր պահանջ դնելը, հանգիստ մնացեք, հանգիստ ապրեք, գյուղի բաժանված է մի հատվածում, հլատեստեք ինչ անում, ինչ պահանջներա ներկայացնում, Իմիջիալոց, գյուղացիների հետ հանդիպման ժամանակ, ինքը գյուղացիներին այս վերջի հանդիպման ժամանակ չի խփել, ասելա կիսելու եմ կիսումա, ասելա անվտանգությունը չեմ կարողանալու երաշխավորեմ, ասելա, մարդը ասելա, որ չեմ կարողանալու անվտանգությունը երաշխավորեմ։ Հիմա ոստիկանության շղթան, որը որ այստեղից սկսում է իրանց գյուղում ավարտվում, հա, որը հազարավոր ոստիկանական ստորաբաժանման ներկայացուցիչներ, այսօր մեր փառապանց ոստիկանական համակարգը, որը որ առանց, բանի եմ ասում, ժողովուրդ ջան, շատ ժամանակ մենք իրանց մեծամասնությունը, ես շատ-շատերին գիտեմ, ճանաչում եմ, արժանապատիվ մարդիկ են, բայց կա մի խումբ, որը որ ուզում ա, որ այս մարդկանց, որոնք որ երկար տարիներ իրենց պատով իրենց ծառայությունը իրականացրել են և իրապես մեր անվտանգությունը ապահովել են, ոսկեպարից սկսած մեր ոստիկանները 90-ական թվականներին պահել են մեր Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ես խնդրում եմ միապես ապահարենք բոլոր են ոստիկաններին, որոնք որ տարբեր ժամանակահատվածներում մեր հայրենիքի սահմանագիծը պահել են, փառք ու պատիվ խոնարհում բոլոր այդ տղաներին։ Ես չեմ մոռանում 90-ական թվականներին դեր երիտասարդ էի, երբ նաև ձևավորվում էր մեր այս առաջնագիծը, Տավուշի առաջնագիծը, բազմաթիվ արժանապատիվ ոստիկաններ հերթապահություն էին իրականացնում և պաշտպանում էին մեր Տավուշի սահմանները։ Այսինքն, մենք ունենք շատ ու շատ օրինակներ Արցախյան ազատամարտից, Տավուշի ազատամարտից, և այդ ամբողջ ընթացքում պատով և արժանապատվությամբ իրականացրել են իրենց գործառույթը։ Բայց այսօր այս մարդկանց, որոնք որ շատերը, ես համոզված եմ, շատ շատերը ամոթի զգացումով են եկել, պահում են այստեղ, որ գյուղը դատարկվի, այսինքն այլ մարդիկ, որոնք որ հանցավոր հրամաններ են տալիս,
Ես մարդ կանցել ուզում են հետները սարքեն հանցագից։ Ինչի՞ պիտի վախենանք, ժողովուրդ, մենք վախենալու բան չունենք։ 100 անգամ փորձել եք, կարող 100 անգամ էլ փորձեք, բերմայի ենթարկեք, դատեք, խոշտանգեք, ծեծեք ինչքան ուզում եք, սա մեր հայրենիքն է, մենք ստեղից ստեղ գնալու չունենք, չունենք։ Մեզ ինձո ասեղարին դնենք, մենք ամենք նահանջելու տեղ չունենք, մեր հայրենիքնա, մեր հողնությունը, մեր պատիվնա, մեր հանժանապատությունը, նաև ձեր պատիվն հանժանապատությունը, նաև մեզ ձեր պատիվ հանժանապատության համար եք ստեղ տագրած, հացի թանկացման համար չեք եկել տագնել, հացեր չուրն է թանկացել, հացեր հոսան քերեք նոր էներգիա։ Մեր պատիվն է ձեզնված և մեր հայրենիք դեղու տանգիտակ, երկու բացարձակ արժեք, հիմա պատիվն ու արժանապատությանը միավոր էր է նաև արշավը եկեղեցուտ է, ասենք բոլոր երկրներում հոգևոր հայրերը հանդիսացել են ընտանիքների, տների, մատաղ սերնդի դաստիրակման, արժանապատվության, պսակի, կնունքի, ծնունդի, մարդուն, հավիտենություն, ճանապարելու, մեր անբաժանելի մասը, հորից, սրբությունից, հետ մոտիկ կաղնած նաև հոգևոր առաջնորդը, հայ առաջելական եկեղեցու, դավանող մարդկանց համար, ծնողի պես, հավասար մի բան է լավ էլ, սրբություն, հանդիսանմա, հոգևոր հայրը, մենք հայ առաջելակա եկեղեցու, մենք անդամ ենք հայ առաջելակա սուրբ եկեղեցու անդամ ենք, հիմա ես մարդիկ ինչ են անում, դետ արժեք նա մնացել ես երկրում, որ ազգին համախմբում ա, ազգին մեկտեղում ա, որ ամբողջ աշխարհով ասում ենք 1700 տարի մենք որ ընդունել ենք քրիստոնեությունը, մնացած ազգերը որտեղ են եղել, հիմա այդ արժեք ունեցող մարդը, որ առաջի քրիստոնյա ազգը, ժողովուրդը, որ մեր եկեղեցի մեզ ջիր ա տվել, գրականություն ա տվել, պետականություն չենք ունեցել, պետականության դերն էլ ա ստանձնել, սփյուռքում հայապահպանության գործը վերցրել իր վրա, այսինքն հանդիսանում ա բոլորիս համար սրբության սրբոցը, այս մարդիկ այդ արժեհամակարգի դերերի նորշավ սկսել, սատանային են էլ իշկարգի սատանային, սատանան էլ ոնց ալնեմ, պարոն Մանուկյան ջան, հիմա այս ամեն ինչից հետո ինչ տեղի ունեցավ, երեք եւ այսօր, երեք մեզ հետապնդեցին, մենք նեշի որ ինչ որ մեկից տարբերվում ենք, մենք էլ հասարակ մարդ ենք, ձեզնից մեկնենք, բայց այսօր մեր սրբազան հոր ծնունդն ա, բագրատ սրբազանի ծնունդն ա շնորհավոր են լի, մեր սրբազան հոր ծնունդը շնորհավոր են լի, Աստվածո շնորհավոր անի ծնունդը, հիմա սրբազան հայր եկել աստեղ, իրա ժողովրդին, իրա որդիներին, իրա դուստրերին, պտի գնա տեսնի, քանի օրա դեմները փակել են, չեն թողնում որ գյուղ մտնի, մարդ պտի ուն գործի մեր տավուշի թեմի առաջնորդնա, մեր հոգևոր հայնա, պտի նեզ մտնի գյուղ, մարդիկ իրենց իր կարիքն ունեն, այն օրը մենք էլ երեք խոսում ենք, մարդիկ ասում են որ սրբազան օր հետ շփվելու, իր առնությունը ստանալու, այս դժվար պատասխանատու պահին իրաց կողքը լինելու կարիք ունեն, որ իրաց կողքը լինի, հիմա ոստիկանական ստորաբաժանումները բերել են երկու շատ կարևոր գործ ունեն անելու, դե մեզ իբր խոչընդոտեցին, գնացին կամուրջի մոտը հասանք, պետք ա եղել գյուղել ենք մտել, այդ հեչ ոչ թե ինքնահաստատվելու, այլ պետք ա եղել մտնենք, տեսնենք, մտել ենք, տեսել ենք, խնդիրը դա չի, խնդիրը նա է, որ հիմա էլ այս 1000 2000
5000, 10000 հատուկ նշանակուց աստորաբաժանումները եկել են ստերի մարդու համար, որ ծեփազան հոր, առել չպակեն, հնկարծ իրա ժողորդին չտեսնի։ Աշխարում տես բան լսված, աթե չէ, տես օրինակ կաթե չէ ժողորդ ջան, բա սիրելի ընկերներ ջան, որ գնաք տուն, ինչ եք ասելու, ասել եք ես 1000, 5000, 10000 հոգի մարդով կանգնեցի, մեր հոգևոր առաջնորդի մեր սրբազան հոր, ճանապարհը փակել ենք, որ չգնա իրա հայրենակիցներին, իրա մարդկանց, իրա քույրերին և եղբայրներին տեսնի, հա՞, այդ ա՞ ձեր գործառույթը, գոհեք, շատ կարևոր հանձնարարություն եք կատարել, աշխարհահռչակ, աշխարհացուց, ասենք նման բան գոյություն չի ունեցել, ու գոյություն չի էլ ունենա, շատ կարևոր գործ արեցիք, նախ ապահովեցիք անվտանգ ականաձերծման աշխատանքը, բրավո, հայրենիքի դարպասները բացեն այլևս, շնամո առաջ ձեր պարտականությունները փայլուն կատարել եք, ճակերտների մեջ շատ փայլուն կատարել եք, երկրորդել հիմա էլ փակել եք ճանապարհը, որպեսզի հոգևոր առաջնորդը, մարզի, Բագրատ սրբազանը գյուղ չմտնի, այդ էլ շատ կարևոր առաքելություն, և դրա համար դուք ստանաք հերթական պարգևավճարները, մինչև հերթական գյուղի հանձնումը չգա, էլի հայրենիքիս իմաստ կհանձնեն, էլի պարգևավճար կստանանք, շատ ուրախ, շատ երջանիկ, նորմալ է, ոնց որ համբերվեցիք իրար հետ, և իրանցում մանկահասակ երեխաներ, փոքրիկներ, ծերեր այդ գիշեր խոշտանգվել էին, փաթաթեցիք, համբերվեցիք իրար, կարծես հայրենիք եք ազատագրել, կարծես պատվի և անարժանապատվության մեջ չեք ապրում, ես էլ ձեզ հետ միասին, ես ձեզնից կամ մենք ձեզնից առանձին չենք, մենք էլ ձերպես ապատվության մեջ ենք ապրում, բայց մենք ի տարբերություն ձեզ ապօրինի որոշումներ չենք կատարում, տղեք, ապօրինի որոշումների ձեզ մնացեք, հայրենիքից, պատվից, թանկ որևիցե մի բան չկա, չկարող գոյություն ունենալ, չի կարող, երեք ինչ տեղի ունեցավ Իրանի Իսլամական Հանրապետության առաջնորդը և իրենց ԱԳՆ նախարար Աբդուլլահյանը, ու վաթիրից ընդհանեն վայտաներ տվեց, այդ մարդիկ էսօր ամենահզոր պետություններից մեկի ղեկավարը, ցավով էսօր նաև Իրանում, նաև ՍԿՕ օրեր են իրենց առաջնորդը, ասինքն որևիցե մեկիս կյանքը ապահովագրված չէ, ամեն վայրկյան, ամեն րոպե մենք էլ կարող ենք հավերժի ճամփորդ դառնալ, բայց դրանից առաջ ինչ պետք է արենք, մեր հոգու, սրտի, խղճի, երեխեքի, գերեզմանների առաջ պետք է պատասխան տանք, պատասխան պետք է տանք, հասկանում եք, պատասխան, և ստեղ, և երկնքրում, քրիստոնյայինք, խաչ ենք կրում, ըստեղ խապեցինք, իրար խապեցին գնացինք, դուք մեզ խապեցիք, մենք ուրիշի խապեցիք, խապեցիք, սաղս մենք ես մյուսի խապեցիք, գնացիք են աշխարին չեք պատասխան տալու, տղեր գինի չեք պատասխան տալու, ես հող ազատագրած տղեր գինի չեք պատասխան տալու, Արցախում զոհված մեր ախպերին չեք պատասխան տալու, ասեցիք փակեցիք, ապահովեցիք, որ ադրբեջանցին մտնի ստեղ, է մնացած օրերին ապահովեցինք, որ գյուղ մարդ չմտնի, օր համար մեկ հերոսաբար արգելեցինք պատգամավորները և լրագրողները մտնեին, օր համար երկու, օրը համարվում է կայացած, ոթե որ առաջնորդին շղթաներ կազմեցինք և չթողեցին մտնեին, կայակ գնաք, հետո գիտեք ինչ կա ուրախ, պատերի տակ խոսեք, գլուխ գովակ, կայակ ծաղրեք, գործը ձերնա, բայց ձեր խղճի առայս բոլորդ պատասխան եք տալու, բոլորդ ու բոլորս, են որ մենք մեր առաջ մեր խղճի առաջ պտի պատասխան տանք, այդ պատասխանները ոչ մեկին չենք կարախ ապենք, ոչ էլ ինքներս մեզ, ես տեստվեմ ստեղոշտիկաներն եք է, Շիրակից, Տավուշից, ուրիշ տեղերից տարբերանշաներով հերևում ա, ես կուզեց տարբերանշաներով գայինք,
հայերենի կփահելու հողը փահելու ես կուզեի Հայաստանի Հանրապետության ամեն մի ծայրից գային ստե տավուշաշները փահելու բայն հավաքվել ստե հարցաշները փահելու Սամեր վերջնա չեք այսքանը վերջնա տղեք վերջնա Վերջնա բոլորիս վերջնա մեր լինելության հարցնա մեր պատվիան ժառապատության հարցնա Թկած այդ պրեմիանների վրա է այդ պարգևավճանների վրա է Գիտեք ձեզի շատ էր եկել եք առանձին առանձին ասել եք կոնը չեն կարողանում պահենք Իրիկունները տաքսի են քշում Հենց մի գյուղ են հանձնում հենց Արցախը հանձնում են պարգևավճարներ Նորմալ է Պարգևավճարներն էլ անցնելու Պարգևավճարներն էլ անցնելու տղեք Երբեք փուլ չտաք որ ձեզ օգտագործեք ինը ինենին չի դեմ ձեր հայրենիքի դեմ ձեր երկրի դեմ ձեր պետության դեմ ձեր արժանապատվության դեմ Երբեք չթողեք որ օգտագործեն ձեզ Պարգևավճարները կգան եւ կլացնենեն Հայրենիքը հողն է միայն, ինչպես ասել։ Հայրենիքը հողն է միայն։